Սիրելի հեռուստադիտողներ, հուլիսի 17-ին ժողովրդական երաժշտության և պարի ազգային կենտրոնի նախաձեռնությամբ Առնո Բաբաջանյան համերգասրահում տեղի կունենա գուսանական և ժողովրդական երաժշտության անսամբլի հիմնադրման 40-ամյակին նվիրված հոբելյանական համերգային երեկոն, որի խորագիրն է 40 տարվա պատմություն։ Հանդրությանը կներկայացվի հայկական մշակութային գանձարանի անբաժան մասը կազմող գուսանական արվեստի և ժողովրդական երաժշտության գոհարները։ Այս մասին ենք խոսելու մեր հյուրերի հետ ու ավելի մանրամասն կներկայացնեն նրանք։ Գուսանական և ժողովրդական երաժշտության անսամբլի մենակատարներ Լաուրա Մամյան վոկալ, Գևորգ Մարկարյան, դուդուք բարև ձեզ, շնորհակալ ենք, որ մեր հյուրն եք։ Բարի լույս, սիրով մեծ սիրով։ 40 տարվա պատմություն։ Դե լավ, ասում ես շուտ չեն շնորհավորում, բայց գոնե թե արդեն ենք շնորհավորելու, որովհետև սա լուրջ անցած ճանապարհ է, և սովորաբար այս հոբելյանական համերգները մի տեսակ ես գիտեմ, որ մասնակիցների համար շատ կարևոր են լինում, երևի թե այլ էներգիա ունեն, այլ ասելիք ունեն, այդտեղ փորձում ես երևի թե 40 տարվա անցած ճանապարհ կոնսպեկտաց ներկայացնել ինչ-որ առումով, այ խնդրում եմ շարունակեք, ինչ է լինելու այդ օրը բեմում։ Սիրելի Անուշիկ, իրականում ամեն բան ասացիք, ինչ է լինելու բեմում։ Ադերես, լավ։ Մենք իհարկե փորձելու ենք անդրադառնալ մեր անցած տարիներին, գործունեությանը մեր և նաև այն անձանց, ովքեր որ եղել են անսամբլում, գործել են և ովքեր որ հիմա այլևս մեզ հետ չեն ցավոք, մենք տեսանյութերով կանդրադառնանք այդ ամենին, ունենալու ենք շատ գեղեցիկ համերգ, տոնական կարող եմ ասել, և իհարկե այսպես արդեն մեզ անսամբլի համար բրենդ դարձած տարբերակով երկերի շարաններով հանդես են գալու, հիմնականում լինելու են շարաններ, որովհետև պիտի հասցնենք ներկայացնել շատ բան ցույց տալ, և այդ առումով շարանների մեր գաղափարը, որ կարող եմ ասել համարձակորեն, որ մեզանից հատուրս եկել մեր անսամբլից, պիտի փորձենք այսպես իրականացնել, ներկայացնել հանրությանը, և կարող եմ ուղղակի այսպես ասել, սպասում է շատ գեղեցիկ որակով և հաճելի համերգ։ Թույլ տվեք հարցնել, հա, մինչև գրքին անդրադառնալ, առհասարակ հանրության վերաբերմունքը գուսանական երգերին։ Ես գիտեմ, որ կար մի ընթացք, որ շատ ակտիվ էին լսում, հետո եղավ այն դադարը, որտեղ առանձնապես հետաքրքրություն չկար։ Հիմա, եթե չեմ սխալվում, և համերգային ծրագրերից, և հյուրերից, և որոշակի փառատոններից, երիտասարդների ինչ-որ ակտիվ է ստեղ են տեղ ես տարբեր երկրներում ներկայանում, ես հասկանում, որ ահագին ակտիվ է, արդյոք այդպես է, նախ սկսենք նրանցից, ովքեր ներկայացնողն են այդ երաժշտությունը, և հանրությունը ինչ վերաբերմունք ունի հիմա։ Ինձ եք ուղում հարցը, ասեմ… Դե երկուսից էլ, ամեն մեկը կարող է իր կարծիքը կհայտնի։ Իրականում, եթե ինչ-որ մի բան ներկայացվում է, ինքը ունենում է արդեն պահանջարկ։ Եթե մի բանի տեղյակ չեն, մենք չասենք, թե սա մեր արվեստն է, 1000 տարի մարդիկ լսել են, գիտեն, ճանաչում, միևնույն է ամեն սերունդի համար և ամեն ժամանակների համար անհրաժեշտություն կա ներկայացնել, նորովի ներկայացնել, թեկուզ հինը ներկայացնել, որ սա մեր արվեստն է, չէ, որ մենք մի սերունդով չենք սահմանափակվում, ամեն անգամ գալիս է նոր սերունդ, որ պիտի ներկայացնել, չէ, ունեցածը մեր արվեստը։ Եթե լինում են լուսաբանումներ, լինում են համերգներ, լինում են շատ այլ կազմակերպված միջոցառումներ, որտեղ կարող ենք ներկայացնել մեր անսամբլը, մեր ոչ միայն մեր անսամբլը, մեր արվեստը, դա չի կարող տարածում չգտնել։ Եվ հակառակն է, հակառակ դեպքում, երբ որ լռում են, ուրեմն լռում են, արդեն պահոցում դրված ոմա պետք դա, եթե չի ներկայացվում։ Դե շատ դեպքերում սովորաբար մենք լսում ենք, որ դե ինչ ասել է ժողովուրդը, պահանջում է, դու ինչ տաս, ինքը այն էլ այդպես ասած լսելու է, այդ ամենի մասին մենք լսել ենք և ներկայացումների մեջ խաղալիս, թե ինչ բովանդակություն են տրվում և թեք ու սերիալների, ես մեր մասով եմ ասում, այսքան մասնագիտական, եթե մենք խոսում ենք երաժշտության մասին, էլի այսօր են անճաշակությունը, որ կա, իրականում եկեք հասկանանք, հա, դե եթե մենք տեսնենք ինչ է ուզում հանրությունը, կարող է շատ վատ տեղ տանի մեզ դա։ Այսինքն մենք պիտի նաև թելադրող լինենք, ինչ-որ առումով ճաշակ թելադրող լինենք, որ ժամանակ չգիտի ինչ է ուզում։ Հանրությունը շատ գիտեր, Beatles-ն ինչ է, որ եղավ։ Եթե անճաշակությունը չտեսներ, ոնց կընտրեր դա։ Իհարկե, ոնց է, որ այդ ճաշակով բանը, որ առաջին անգամ ներկայանում է մարդուն, մարդը սկսում է իսկապես հավանել և դառնում է, չգիտեմ, նրա հետևորդը, կուրքի պես է վերաբերում, որովհետև այսինքն մարդը ունի, չէ, երևի թե
գիտակցությունը ու ճաշակը, որ կարող է լավը ներսից, բայց նաև ձևավորվում է, երբ որ դու ցույց ես տալիս, ենթելադրում ես։ Այո, պիտի ներկայացնի։ Եթե չես ներկայացրել, ինչ ինքը ինչ իմանա, դա ինչա, որ սիրում ա, թե չի սիրում։ Բայց երաժշտության առումով ու գուսանական երգի առումով ներիր, այստեղ գուսանական երգը եւ երաժշտությունը հաղթում է, որովհետեւ դու մի սերնդի ներկայացնում ես, բայց ինքը մի քանի սերունդ պահում է, որովհետեւ ծնողից զավակին ինքը փոխանցվում է, որովհետեւ ոնց ուզում ա լինի տատն ու պապը քթի տակ երգում են կամ լավ էլ բարձր երգում են, այս առումով հաղթում է։ Դրա համար մեծ հաշվով կոնկրետ գուսանական աշուղական երգի երկերաշտության առումով այդքան անելիքը այդքան էլ շատ չի, ինչքան որ մնացած ասպարեզներում, որովհետև մնացած ասպարեզներում դա չի պահպանվում, ամեն սերնդի հետ դու պետք է քտնաջան աշխատանք կատարես։ Այստեղ մեզ մնում է մի քիչ, մենք սիրենք այս ամեն ինչը, եւ ես համոզված եմ, որ մեր ընտանիքները, որովհետև դե մեր տանը, ձեր տանը, մենք այդպես ենք մեծացել, մի անշանակ։ Ես շատ եմ լսել գուսանական երգերին տատերից, այսինքն այդ արարողությունները ամենատարբեր ընտանեկան անցել են, հաստատ գոնե թե մի քանի երկի ներքո, բայց այդ ժամանակներում իրականում ռադիոյով էլ հնչում էր երաժշտությունը, անրային հեռուստաընկերությամբ էլ հնչում, այն ժամանակ ակտիվ էր եւ եղավ բնականաբար այն մեծ անդունդը։ Խնդրեմ, եթե կարելի է, դուք էլ հա պարոն Մարկարյան, ձեր կարծիքը ներկայացնեք։ Լրիվ համաձայն եմ Տիկին Մամյանի ասացի հետ, ձեր այն հարցից կանք, որ մի շրջան ուսանական երգերը եւ ժողովրդական երգերը շատ սկսեցին լսել, նոր հետաքրքրությունը էլի նորից ակտիվացա, որտեղ ակտիվ եղել են իրանք։ Հետո նորից անկում ապրեց, առհասարակ դրա հետ կապված, ես չեմ դա կապում կոնկրետ ռուսանական երգերի հետ, որտեղ դա հիմնականում բոլոր բնակավարներում տենց այդ վիճակը կա, որ լսում են անթատ նույն երգերը, մեկ էլ պահի տակ հոգնում են, մի քիչ հանգստանում են, հա, նորից այդ նոր ալիքա գալիս, նորից սկսում են լսել, մի քանի հանգամանք կա դրա հետ կապված, թե ինչ անես նախ, որ լսեն, ու ոչ միայն մեծահասակները լսեն, նաև երիտասարդները, շատ կարևոր հանգամանք է դա։ Իսկ դարում հնարավոր է դա։ Շատ հնարավոր է, իհարկե, մոտեցումներից է, հա, ոնց ես ներկայացնում, դա շատ կարևոր է։ Բացի այն, որ մաքուրը, մաքրամաքուրը, հա, դա պարտադիր։ Պետք է փորձես, եթե օրինակ երիտասարդները ուզում ես դու լսեն, հա, ոչ միայն փոքրերն էլ, դի փորձես ինչ որ ուրիշ մոտեցում տաս դրան, գոնե նորովի գործիքավորումներ անես, նորովի մատուցես, հա, գործիքավորումները նոր լինի, իրանց ականջին սովոր լինեն, լսեն, սիրեն, դրա տակել ոնց որ ցույց տաս քո գուսանական երգերը, մեկ էլ իրանք կարող ատենց շատ է եղել էլի, հա, ինձ հետ, որ մեկ էլ ոնց ես ժողովրդական երգա ես երգը, կամ ոնց գուսանական երգա ես երգը, դու ուրախանում ես, դու այդեղ ոնց որ հաղթեցիր, հասցրիր դեռ, ու սկսում են շատ սիրել երիտասարդները, հենց հիմա էլ այդ տենդենսը կա, այդ ալիքը կա ձեր ասած, որ շատ են լսում, հանգամանքներից մեկն էլ դա է, որ նորովի է մատուցվում, հա, իսկ այն ասացի հետ, որ գուսանական երգերը հաղթած են, հա, որովհետև միշտ սերնդը-սերունդը գալիս, միանշանակ իրանք մենակ այնքանով են հաղթած, որ իրանք մեր երգերն են, մեր ազգի երգերն են, դա արդեն ամեն ինչ ասված ենք, դրանով հաղթած է, այսինքն հլը հարցի ուրիշ կողմն է, ինքը բարդ է, ինքը լավն է, ինքը վատն է, իրանք մերն են, մեր դեմքն են, հա, այդքանով հենց ձեր ասած արյան մեջից գալիս է այդ երգերը, այդքանով իրանք միշտ կան, բայց միշտ կանը քիչ է, իրանք պիտի սիրով լսեն տարբեր ժամանակներ, այդ լսելու համար էլ այդ հանգամանքները պետք, ոնց ես մատուցում այդ երգը։ Ես համաձայն եմ մատուցման առումով, որովհետև հիմա թեկուզ երիտասարդների համար կան գուսանական կամ չգիտեմ, մեր ավանդական երգերը կան, չգիտեմ, այլ ռիթմերի ներքո իրանք լավ գործիքավորում են անում, չգիտեմ, օրինակ, տարբեր միջոցառումների ժամանակ, եւ այդ մտքի հետ եմ համաձայն, որ վերջում գնում են օրիգինալը լսում են եւ ասում են Փաստորեն, սա իրոքմենին հայկական երգն է։ Այո, ես քանի որ դրա մեջ եմ, ես շատ լավ գիտեմ ինչ եք ասում, ուզում հասկանալ ասամբլեի հասարակ ինչ ակտիվություն ունի տարվա ընթացքում և Հայաստանում, և Հայաստանի սահմաններից դուրս։ Համերգային գործունեությունը իհարկե ծավալվում է, վերջին շրջանում մենք երկրից դուրս չենք եկել, շատ
բազմաթիվ պատճառներով։ Շատ էլ ճիշտ է կարեմ, մեր երկիր ամենալավ տեղը։ Մենք ավաղում ենք մեր երկիրը, շատ սիրում ենք, բայց արվեստը հարկավոր է ներկայացնել նաև օտար երկրներում, օտար ազգերին, որպեսզի նաև շրջանակը լայնանա և լսողների, և ճանաչողների, ինչի չէ։ Ուղղակի հանգամանքները շատ տարբեր են, գիտենք բոլորս էլ։ Սկսած առաջին հերթին հենց ֆինանսական, որովհետև եղել են շատ դեպքեր, որ հրավերներ ենք ունեցել, և միայն այդ պատճառով մենք չենք կարողացել իրականացնել դա, իհարկե։ Հրավիրող կողմը ծախսերը չի փակում։ Հա, ասում է, հրավիրում եմ, ապահով եմ այս բաներով, բայց դուք եկեք, իսկ եկեքը մեծ գումարներ։ Դուք գոնե մի բան էլ եկեք։ Կամ քիչ պետք է լինենք, էլի դուք ձեր ու կազմն են քիչ։ Շատ կազմը քիչ լինի, իրանց հեշտ լինի կանչել, մեծ կազմերից հիմնական խոսքը։ Մեծ կազմ ունեք։ Քանի հոգուց եք բաղկացած։ Մեծ կազմ չունենք, մի քիչ էլ սեղմվել ենք, սեղմել են մեզ, ինչպես ասում են, չքան սեղմեն են կան։ Իզում ծածկանում ամեն ոլորտում ենք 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 դարնում։ Հետաքրքիրը գիտեք ինչ ունա, ես ինքս շատ մտածում ու զարմանում եմ, ինչքան մեզ փոքրացրեցին, ինչքան փորձեցին նեղացնել, միևնույն է մեզ մոտ ստացվեց։ Ես ինքս ապշում եմ դրա վրա, մենք գիտեք եղել ենք 46 հոգուց բաղկացած անսամբլ մեծ։ Ժամանակի ընթացքում ամեն մի նոր նախարարի հետ, նոր որոշումների հետ այդ խտացումները եղավ, փոքրացումները եղավ։ Հիմա մենք բեմի վրա 16 հոգի ենք գործում, և այդ 16 հոգով մենք, չգիտեմ, էլի ուղղակի պիտի ասեմ, հրաշքներ ենք անում, որովհետև այդ կազմով այդ բաները անել։ Օրինակ մենք այս վերջին շրջանում շատ-շատ ոգևորված նոր գործիքավորումով որոշեցինք ձայնագրել երգերի շարան, սիրված երգերի շարան, այսպես ձեռնագրված գուսանական։ Ի դեպ ասեմ, որ Տիգրանն էր ձայնագրությունը կատարողը, ձեր նախորդ հյուրը, ռադիոյում կատարեցինք ձայնագրությունը, ու այսպես մեր միտքը սկսեցինք աշխատեցնել, Գևորգը շատ լավ տիրապետում է այս ձայների բաշմանը, ինքը մեզ համար այսպես ասած ձայներ գրեց, մենք արեցինք բազմաձայնություն, դե ասենք եթե մենք ունենք 4 երգիչ, բազմաձայնություն ասածը ծիծաղելի բան է ստացվելու, ու այսպես հնարքով մի քանի դուբլով մենք ձայնագրեցինք սկզբից ձայնը, մեղեդին, առաջին ձայն, հետո սկսեցինք բաժանել ձայներ ու մեր երգացի վրա երգել այդ ձայներ, այսքան սա արդյունքում ստացվեց մի շատ հետաքրքիր գեղեցիկ մի կատարում, որի համար պահանջվում են, ասենք, գոնե 8 երգիչ, լավ, այսպես ասեմ, շատ չասեմ, գոնե 8, իսկ մենք արեցինք դա 4-ով, մի կերպ արեցինք։ Բայց ինչ է, դուք պետք է վախեր չունենաք, արհեստական բանականությունը իր անելիք տանում, հետով եք 46 երգիչ կմերի։ Դե ցավոք սրտի գերինք դառնում այդ ամենին, հիմա գիտեք սա ինչ է, նայողը, լսողը, մենք իհարկե պատրաստում ենք դրա վրա նաև տեսահոլովակ նկարանել, մի քիչ ժամանակի առումով չհասցրեցինք։ Հա, գոնեք ցույց կտայինք հանրությանը, սա նա է, որ երբ որ նայում են վերջնական արդյունքը, հասկանում են, որ այո, արժե սա լինի, արժե, որ սա այսպես լինի, հիմա չէ, որ մենք կենթանի երաժշտության ընթացքում, համերգի ընթացքում այդ ձայները չեն կարող ապահովել բնականաբար, արդեն բարդություն է։ Տիկին Մամիան, քանի որ ժամանակը սահմանափակ է, եթե գիրքը նոր է հրատարակվել ու ասելիք կա գրքի մասին, խնդրեմ ներկայացնել։ Գիրքը հրատարակվել է անցյալ տարի իմ գործունեության 40-ամյակի արդիվ։ Դրա մասին մենք ոչ հարցում ենք։ Մեր լավ ընկեր Արսեն Համբարյանի նախաձեռնությամբ ես ուղղակի ուզում եի ձեզ նվիրել, չէ՞ ուզում առանձնապես դրան անդրադառնանք, մեր ժամանակը կարող ենք օգտագործել մեր համերգի հետ կապված։ Խնդրեմ, ներկայացրեք։ Այստեղ ուղղակի երգեր են, որ իմ սրտից դուրս են եկել, և իրանք ես առանձնապես դրան կարևորություն չեմ տալիս, ես ուզում եմ Գևորգը, եթե ասելիք ունի, եզրափակիչ, եթե մեր ժամանակը սպառվեց։ Այո, դե համերգին գոնե անդրադառնանք։ Չէ, կհրավիրեմ մեր համերգին, սիրով։ Տոմսերը վաճառվել է։ Այո, ճիշտ ասած, չեմ, ես կոնկրետ չեմ հետևում այդ ընթացքին, պիտի որ։ Հա, հետևում ենք։ Վաճառվել։ Լավ համերգա սպասվում աննախադեպ ոնց որ, հա, պիտի որ ստացվի աննախապետ դեպ լավ, որտեվ էլի ահագին նոր գործիքավորումներ ունենք, նոր ձայներով ունենք, հա, մոտեցումը միշտ աշխատում ենք նենց անենք, որ հանդիսատեսը չհոգնի, չգասի, էլի են նույն ծրագիրներ, նույն վիճակներ, ամեն անգամ նոր բան ենք փորձում տալ, որ մի նոր բանով, մի հիացմունքով գնա տեղից։ Ինչ տարիքային խումբ է հանդիսատեսի մեջ հիմնականում վերակշռում։ Շատ տարբեր։ Ամենատարբեր։ Ձեր ասած երիտասարդները։ Փոքրից մինչև մեծ կան։ Գալիս են, շատ են գալիս երիտասարդները։
Եվ դա իհարկե ուրախալի է շատ։ Իհարկե ուրախալի։ Մենք ձեզ հաջողություն ենք ասում։ Շնորհակալ ենք։ Մենք բոլորին ենք հրավիրեցնեմ, այո, քանի որ տոմսեր ոնց հասկացա դեռ վաճառվում են, հուլիսի 17-ին է տեղի ունենալու համերգը Առնո Բաբաջանյան համերգասրահում, ժամը 7:15-ին, հա, 15, քանի՞ է ժամը։ Չէ, 19:00-ը։ 19-ին։ Առնո Բաբաջանյան։ Այո, խցանումներից հետո կամ խցանումների ճիշտ թեժ պատճառով։ Ամեն դեպքում շուտ դուրս եկեք տնից։ Այդ ես ես հավատացնում եմ, չի օգնում շատ հաճախ, դրա համար շատ ներկայացումներ միշտ ուշացնում են, երբ ժամը դառնում է 7:30, որովհետև պարզապես մինչև գալիս ես հասնում ես, միաթել տեղ ես փնտրում։ Դե ոչինչ, կարևորը թող համերգները լինեն, մենք էլ 7:30 հասնենք, ոչինչ, կարևորը թող լինեն համերգները։ Սիրով մեզ հաճախ համերգ ենք մաղթում, շնորհակալ ենք, որ մեր հյուրն էիք։